Հեկատվություն Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող սպորտային միջոցառումների վերաբերյալ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ներկայացնում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչության կողմից 2023 թվականի ընթացքում իրականացված աշխատանքների վերաբերյալ տեղեկատվությունը։ Մեր վարչության կողմից 2023 թվականի ընթացքում անցկացվել է 11 միջազգային մրցաշարեր, 16 քաղաքային մրցաշարեր, սպորտլանդիաներ, սպարտակիադաներ եւ այլ քաղաքային մրցաշարեր։ 11 միջազգային մրցաշարերին մասնակցել են 3108 մարզիկ մարզուհիներ եւ պատվիրակության անդամներ 14 երկրներից։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի եւ սպորտի երիտասարդության հարցերի վարչության կողմից կազմակերպված եւ անցկացված միջազգային մրցաշարերը 5 մարզաձևերից են. ազատ ոչի իմշամարտ, ունամ ռումիական ոչի իմշամարտ, ջյուդո, բրոնզկամարտ եւ մարմնամարզություն։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչության աջակցությամբ առաջին անգամ Երևանում կայացել է ուժային հանգամարտի Երևանի առաջնություն։ Ինչպես նաեւ կազմակերպել եւ անցկացվել հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային եւ քաղաքային մրցաշարեր, որոնց մասնակցել են հաշմանդամություն ունեցող անձանց թվով 150 մարզիկ մարզուհիներ։ Հաշվի առնելով ֆիզիկական կուլտուրա եւ առողջ ապրելակերպի կարոզումը բնակչության շրջանում, անմասն չեն մնացել նաեւ Երևանի քաղաքի տարեցները։ Ընդհանուր թվով 98 տարեցներ մրցել են 4 մարզաձևերում՝ դարձ, շաշկի, շախմատ եւ նարդի։ Հանրակրթական դպրոցների առաջինից երրորդ եւ 4-ից 6-րդ դասարանի աշակերտների միջև անց է կացվել Սպորտլանդիա մարզական միջոցառման Երևանյան փուլը, որին մասնակցել են 1260 երեխաներ։ Հանրակրթական դպրոցների 7-ից 12-րդ դասարանի աշակերտների միջև կայացել է Սպարտակիադա մարզական միջոցառման Երևանյան փուլը, որին մասնակցել են 3510 աշակերտներ։ Երևանի քաղաքապետարանի վարչական շրջանների աշխատակազմերի Երևանի քաղաքի ավականու անդամների միջև անց են կացվում հրաձգության, ֆուտզալի եւ ստրայքբոլի առաջնություններ։ Համահայկական 8-րդ ամառային խաղերին Երևանյան թիմը մասնակցեց 425 մարզիկ մարզուհիներով։ Հանդես գալով 19 մարզաձևերում Երևան քաղաքի թիմը գրավեց առաջին տեղը թիմային պայքարում՝ նվաճելով 59 ոսկե, 50 արծաթե եւ 34 բրոնզե մեդալներ։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչության կողմից երեխաների պաշտպանության օրվան նվիրված կազմակերպել եւ անցկացվել խոշոր մարզական միջոցառում, որին մասնակցել են 240 երեխաներ։ Վարչությունը համագործակցելով միջազգային կազմակերպությունների հետ անցկացրել սպորտի հոգեբանություն եւ առաջին բուժօգնություն դասընթացները Երևանի քաղաքապետարանի ենթակայության մարզական կազմակերպությունների մարզիչների համար։ 2023 թվականի ընթացքում վարչության կողմից 140 մարզիկ մարզուհիներ գործողվել են աշխարհի, Եվրոպայի, համաշխարհային ուսանողական խաղերի, եվրոպական խաղերի եւ միջազգային մի շարք մրցաշարերի, որտեղ ունեցել են հաղթողներ եւ մրցանակակիրներ։ Ավելեմ նաև, ինչպես նախորդ տարի, այս տարի ևս քաղաքապետարանի սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչության կողմից 2 անվանակարգերում կպարգևատրվեն 10 լավագույն եւ 10 առաջատար մարզիկները եւ նրանց մարզիչները։ Լավագույն մարզիկները 3 միլիոն դրամով, իսկ նրանց մարզիչները 1 միլիոն դրամով, առաջատար մարզիկները 400,000 դրամով, իսկ նրանց մարզիչները 200,000 դրամներով։ Ըստ ցուցանիշների, վարչության կողմից անցկացված միջազգային մրցաշարերի օնլայն դիտումների քանակը կազմել է 26 միլիոն։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ անց է կացվել ֆուտբոլը հանրակրթական դպրոցներում կրթական ծրագիրը, որի նպատակն էր նոր շունչ հաղորդել ֆուտբոլը դպրոցներում ֆուտբոլ մարզաձևի դասավանդմանը։ Ծրագրի շրջանակներում ֆիզիկական կուլտուրայի ուսուցիչները վերապատրաստվել են եւ ստացել են ֆուտբոլ մարզիչի որակավորում։ Ծրագիրը կրում է շարունակական բնույթ, նախատեսվում է 2024 թվականին հանդբոլի ֆեդերացիայի հետ համատեղ ևս կազմակերպել եւ անցկացնել հանդբոլը հանրակրթական դպրոցներում ծրագիրը։ Երևան համայնքի ենթակայության կազմակերպություններում աշխատանքի են անցել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներից 11 մարզիչներ, իսկ 200-ից ավելի արցախցի երեխաներ իրենց մարզումներն են անցկացնում մեր մարզադպրոցներում։ Ըստ կարիքի արցախցի մարզիչների եւ մարզիկներին մեր կողմից տրամադրվել է մարզահագուստ եւ մարզագույք։ Նշեմ նաեւ, որ Արցախից բռնի տեղահանված 16 ընտանիք մեր աջակցությամբ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության մարզեր։ Այսքանը, շնորհակալություն։
Շնորհակալ եմ, պարոն Մարտվեցյան, այս տեմպը պետք է պահպանենք մենք եւ Երևանի քաղաքապետարանը կշարունակի սպորտային միջոցառումների անցկացումը, սպորտսմենների եւ մարզիչների խրախուսումները եւ ես շատ ուրախ եմ, որ մենք ինքներս էլ սկսել ենք խրախուսական նման ֆինանսական աջակցություն տրամադրել եւ մարզիկներին եւ մարզիչներին, ինչպես նաեւ այն աշխատանքները, այն ծրագրերը, որոնք որ պլանավորվում են 2024 թվականի համար, կարծում եմ հունվար ամսի երկրորդ կեսին ճիշտ կլինի նորից զեկուցել։ Շնորհակալ